Ունենք գարաժումս 15 երեխա, որից 10 աղջիկ են, 5 տղա, մենք չենք դրել տարբերություն, տղայ ա ծնվել, թե աղջիկ ա ծնվել, յուրաքանչյուր երեխայի ծնունդով, մենք միշտ ուրախացել ենք, միշտ փառք ենք տվել Աստծուն, որովհետև երեխան մենք համարել ենք, որ անկախ նրանից, անկախ նրա սեռից, նա Աստծո պարգևն ա։ 10 աղջիկ ունենք, ինձ համար հավասարազորեն թագուհիների։ Ամուր ընտանիքը ամուր պետության հիմքն է, այս սա է, ինձ համար սա է, որովհետև այսպիսի մի խոսք ա, չի ասպա զորավոր այն ազգը, որ ունի զորավոր ընտանիք։ Եթե այսօր ընտանիքը զորավոր ա, ազգը զորավոր ա, պետությունը զորավոր ա, եկեղեցին զորավոր ա։ Առավելությունը նա ա, որ մի ինչ որ մի բան կազմակերպում են, գործ ա, ինչ որ աշխատանք ա, այն որ պիտի փոքր ընտանիքը անի մի ամբողջ օրում, մենք կարող ենք մի կես օրում, այսի առավելությունն ա։ Բայց խնդիրները բնականաբար շատ են, մեծ ընտանիքը պրոբլեմը, խնդիրը, դժվարություն, ամեն հարցում էլ կա։ Ամուսնացած մեր աղջիկն ա, Շուշանն ա, շուտով բալի պիտի ունենա, երկրորդ թորնիկին ենք սպասում, լավ է Շուշան ջան։ Լավ է պապջան, դու ես ա։ Մենք էլ լավ ենք, փառք ասո իմ աղջիկ։ Մենք 8 հոգով գնում ենք դասի, դպրոց, արտանում ենք ժամը 7-ին, նախաճաշում ենք, շորերը արթուկած արդեն դրած ա լինում, հագնվում ենք, պատրաստվում ենք, մեծ ձերով հագնվում ենք առաջին, հետո օգնում ենք փոքրիկները հագնվեն, պատրաստում ենք, արդարում ենք, գնում ենք դպրոց, Նազենին ուզում է դառնա պատմաբան, առաջաստված, ես դեռ ուզում եմ բժշկական ընդունվեմ, քոլեջ, ֆուտբոլիստ։ Տեսնենք։ Այսպես ֆուտբոլ։ Հետ սամորեն ուզում եմ ֆուտբոլիստ դառնալ։ Աղջիկերքը մի ուրիշ բան է իմ համար։ Հա, յանք իմ վեր ասում եմ իմ աջ ձեռքն է։ Ամեն ինչում իմ յանք որ փոքր էին, այն ժամանակ շատ դժվար էր իմ համար։ Աղջիկերքս որ մեծացան, արդեն հեչ է, ոչ մի խնդիր չունեմ ես, ամեն մեկին որ մի բան ասում եմ, վրաս ավյան բասում եմ, մամա ինչ անեմ, ինչ անեմ, նույն են հարցնելն է, երկուսը շատ լավն է, շատ գոհ եմ իրանցից, իմ աղջիկներից, իմ ուրախություն են իրանք։ Երեխեք ջան, եկեք, օգնում եք ընձի, հա, հա, դե եկեք օգնեք։ Պարմիդոներով։ Ապա քաղցի։ Ապրիմ աղջիկը։ Այդպիսի բան չի եղել, ասենք որ ինչ-որ տանը չէ, հաշ չլինի կամ ինչ-որ մեկը սոված լինի, երեխեն ինչ-որ սովի հաշ չունենալ համար լացի կամ չքնի, այդպիսի բան մենք չենք հիշել ու երբևիցե չի եղել, ու դրա համար եմ փառք տալիս Աստծուն, որ իրոք Աստված ա պահում էլի։